Պարադոքսալը այստեղ նա է, որ ինքը փորձում է այդ պատերազմի վտանգը կապել մի մարդու հետ, որի նախագահության ժամանակ ամենից խաղաղ տարիներն էին։ Ես այդ միտքը կրկնեմ, գոնե մեկ միջին, այսպես ասենք, ցավալի միջադեպ չենք ունեցել սահմանների վրա։ Եվ ամենակիչ զոհերն ենք ունեցել բանակում։ Ամենաքիչ զոհերը, միջադեպ չի եղել։ Փորձ նույնիսկ չի եղել որևէ բան որևէ տեղ անել։ Հիմա ինքը, գիտեք, իմ տպավորությունը, որ դուք էլ լավ ասացիք, եթե չեմ սխալվում, ասացիք, սենց տղա է բերում մեր ժողովրդի գլխին, առաջ գոնե դա այդ սպառնալիքները Ալիևն էր հնչեցնում, հիմա այդ սպառնալիքները ինքն է հնչեցնում։ Հիմա ես չեմ բացառում վաղը դուետով հնչեցնեն, սենց երկու հոգի իրար մոտ կաղնեն եւ սենց տարբեր տոնայնության ձայներով սկսեն դա հնչեցնել։ Չէ, մենք որ հաղթենք, պատերազմ ա լինելու, պարոն նախագահ։ Նայ, մենք որ հաղթենք։ Էս է հարցը։ Այսինքն ես կարծում եմ ինքը, գիտեք, ինքը խոսում է խաղաղության պայմանագրի մասին, որը գոյություն չունի։ Սա է մի հետաքրքիր մանիպուլյացիա։ Կա մի թուղթ, որը իրավական ուժ չունի, եւ այդ թղթի մասին իրենք այնքան խոսացել են, որ ինքը ասենց դառել է ոնց որ թուղթ իրավական ուժ իբրև ունեցող, բայց չունի։ Եւ այդ չի եղած թղթի վերաբերյալ արդեն կառուցում է պրոգնոզները։